Թարի դասերի է հաճախել Նարեկացի արվեստի միությունում, այնուհետև նվագել համանուն նվագախմբում։ Սովորել է նաև Բարսեղ Կանաչյանի, Ջրբաշյանի և Սայատնովայի անվան երաժշտական դպրոցներում։ Ավարտել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիան, նվագել է Վան նախագծում, ընկերներով ստեղծել Գողթ նվագախումբը, 2015 թվականից աշխատում է ազգային նվագարանների պետական նվագախմբում, մասնակցել է մի շարք փառատոնների, արժանացել մրցանակների, 2020-ից սկսել է անհատական գործունեություն, նկարահանել 2 տեսահոլովակ, զուգահեռաբար համագործակցում է մի շարք երաժիշտների ու երգիչների հետ, երաժշտական պատմության հյուրը Զարեհ Գալստյանն է։ Թե 10 տարեկան էի Նարեկացի արվեստի միությունում թառի ու քամանչայի ոնց որ դասարան էին բացել։ Մայրս էլ այդ ժամանակ ընդեղ էր աշխատում, ասաց ուզում ես արի մի հատ նայ, կարողա դուրդ գա։ Գնացի, ձայնը լսեցի, շատ գրավեց, այդ ժամանակվանից սկսեցի նվագել ու սովորել։ Դրանից հետո շարունակվեց, այո, դե ժամանակի ընթացքում արդեն դառնում ա քո ինչպես ասած ընտանիքի մի մաս, անբաժանելի մաս է դառնում, չես կարողանում արդեն որ մարդը որ երաժշտության մեջ է, առանց երաժշտության հաստատ չի կարա իր կյանքը պատկերացնել։ Երաժշտական դպրոց, հետո կոնսերվատորիա, ուտեն շարունակվեց երաժշտական կյանքը։ Հանրապես, ասում են հայկական, բայց խոր արմատները, որ գնում ես, հասնում ես Պարսկաստան, հիմնականը, մի քիչ պարսկական թառը իր տեմբրով, իր հնչողությամբ, իր կառուցվածքով տարբերվում է մյուս կովկասյան թառից, բայց իմանալով գալիս է հիմքը Պարսկաստանից, կոնկրետ այս ֆորմայով, այս կառուցվածքով, այս հնչողությամբ Կովկասում մենք մեր սիրելի հարևանները և այն մեր սիրելի հարևանները նվագում են։ Զուտ ժողովրդական երաժշտությանը երկրում ուշադրություն չեն դարձնում, հիմքը դրվում ավելի իմ տեսանկյունից էլ, հիմքը դրվում ավելի կլասիկ երաժշտության վրա ու խի է, ինչի համար է դարել ընդեղ հիմնական երաժշտություն իրանց, որտեղ պրոպագանդա կա ամեն տեղ, շատ անգամներ տեսել եմ իրանց երկրի նախագահները երգում են իրանց ժողովրդական երաժշտությունը, TV-ում մինիմում մի 10 հատ մենակ ժողովրդական երաժշտության ալիք ունեն։ Ես ասում եմ, մի հատ ժող երաժշտության ինչ-որ մի հատ TV-ով ալիք բացեք, թող չեմ պահանջում ոչ ոք լսի, ամեն մեկի իր կարծիքն ունի, ամեն մեկի իր ճաշակն ունի, բայց այն երեխան, որ անընդհատ սենց TV-ով ալիքը փոխելուց, մի անգամ լսեց, երկու անգամ լսեց, կարող է երրորդ անգամ ասի, վայ, այս մի երաժշտությունը դուրս եկավ, լսեմ, տենամ ինչ է, ասում եք,
այդքան արխիվ ունենք, այդքան պատմություն ունենք երաժշտական, էլ այդքան լեգենդներ ունենք, գիգանտներ ունենք։ Թող լսեն։ Թող չսովորեն, չշարունակեն, բայց իմանան իրենց երաժշտությանը։ Ես Թուրքիայում քանի անգամ գնացել ենք, թե հրանտինքի հուշերեկոն ենք նվագել, թե առանձին համերգ ենք տվել։ Այնտեղ մարդկանց հետ խոսում ես, բոլորը առանց չափազանցնելու, բոլորը իրենց երաժշտական պատմությունը գիտեն։ Իրենց երգերը հատիկ-հատիկ ժողովրդական գիտեն։ Իրանք էլ ունեն, փոփ էլ ունեն, ռեպ էլ ունեն, ամեն ինչ էլ ունեն իրանք, բայց իրանց ֆոլկը, իրանք հիմնական գիտեն որն է։ Նույն չի, որ ամեն օր դրած ֆոլկ են լսում բոլորը, այնտեղ չգիտեմ, տաներում պահանջում են, որ ֆոլկ լսեն, բայց իրանք գիտեն իրանց արվեստը ու գնահատում են կարևորը իրանց արվեստը։ Փողոցային երաժիշտն է դուրս նստած նվագում, անցորդի իր կողով անցնելու չի ասում, այսով է խոսքը, ասենք, եկել է, ինչ չի անում փողոցի մեջտեղ նվագում, հարգում է։ Կաղամատ լավման նվագի, սենց գլուխը խոնարի, առաջ գնա։ Այդ կուլտուրան ստեղ շատ չկա, կարելի ասել չկա։ Թող շատ ուշադրություն դարձնեն, հիմնվեն ժողովրդական երաժշտության վրա, թող իրանք, որովհետև երկիրը որպես երկիր ներկայացնում է իր արվեստը, թե նկարչություն, թե երաժշտություն, թե պար, այդ դրանով է տարբերվում երկիրը մնացածից, էլի թե չէ, նույն միսն ու արունն են, էլ ինչ տարբերություն, մեկը սև է, մեկը դեղին է, մեկն է սպիտակ է, իրանց արվեստն է իրանց ներկայացնում։ Տեսալովակը, որ նկարեցինք, մի քիչ ավելի տենց ֆոլկի մեջ էր, չեմ ասի, չեմ կարող ասեմ, հիմնական ֆոլկա, որովհետև ես իմ մտքինն եմ հանեց հյուս տվել, էլի, տենց տերմիններով, բաներով չեմ դրես էլ սահմշակել, էլի, ինչ-որ միտքս եկել է, ուզացել եմ երաժշտությունը նվագեմ, հիմա մարդկա դուր եկել է, մարդկա դուրը չի եկել, միշտ էլ տենց է լինում։ Ես երկրորդ գործը որոշեցի, ասեցի մի քիչ տենց ժամանակակից ձևով, ճիշտ է, համ շատ քննադատություններ կար, թե տեսալովակի հետ կապված, թե երաժշտության հետ կապված, բայց եմ լսել եմ, ասենք Երևան քաղաքում շատ տեղը, որ անցել եմ, լսել եմ մեքենայի մեջ այդ երաժշտությունն եմ լսում, ճաշակի էլի հարց է, էլի, ուղղակի ուզում եմ մի քիչ ցույց տալ, որ սենց բան է կարա լինի թառով, այն որ ասեմ 100%-անոց իմ սրտով այդ երաժշտությունը, այդ էլ չի, բայց ուզում էի ցույց տալ, որ կարա լինի սենց բանել, էլի, ինչի՞ չէ, չգիտեմ, մի մարդկա սիրեց, մարդկա չսիրեց, որ տեսակում են մեղավորը, ես չեմ չինը տենց վատ ինչ-որ տենց կոմենտներ չեմ ունեցել, այդ պահկվուցի համար շատ էին, համ վատը, համ լավը, նախ տեսահոլովակի համար էր շատը, վատ կոմենտները չգիտեմ խի, ասենք որ դրսից ինչ-որ մատ երաժիշտ, ասենք Ամերիկայի ինչ-որ մատ լուրջ արտիստ տենց բանաներ, կասեն, ուշ ինչ լավ է, բայց ասենք Հայաստանում, որ մարդ ճանաչում չունի, ու տենց ինչ-որ մատ, չգիտեմ, աղջիկ կա, որ ասենց մոտիկ դեմքից ինչ-որ բան է ասում, պատիվ չի դա մեր համար, բայց կարող ենք թաքուն այդ գործը լսի, իրան դուր գա, բայց ինքը իրականում վատ կոմենտ գրի դրան։ Հետո գործիքային երաժշտությունը ստեն ընդհանրապես ընդունված չի,
ասենք կոմենտները երևի 50-50% գրած էր, որ բարերը ուրա։ Չկա բարերը, կորելա, ցնդելա։ Այստեղ ընդունված չի գործիքային երաժշտությունը շատ։ Գիտեմ, շատ բան կա այստեղ զարգացնելու։ Թե մեր սերունդը կարանանի, թե հաջորդ սերունդը կարողա երկու սերունդ հետո ընդհանրապես չլինի, կարող են մյուս սերունդին վերածնունդ ապրի, չգիտեմ, ինքան խառն է այս, մինչև չստաբիլանա, այսինքն աշխարհում չստաբիլանա վիճակը, չգիտեմ, այստեղ մեծ փոփոխություններ չեմ ակնկալում։ Հիմքը շուտվանից պետք է դրած լինեին, պետք է ծառը շուտվանից տնկած լինեին, որ ինքը արդեն այսպես հաստ բուն ունենարել։ Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախմբում։ Խմբակային է դա, մեր գողթ խմբը ունենք, մի քիչ ինքը հիմա պաուզայի շրջանում է, կորոնայից հետո տենց դժվարություններ եղավ, ձայնասկավառակ էինք պատրաստում, ընդհանուր մնացել ամենակ է CD-ն որոշենք ոնց պետք է լինի, ձայնագրությունները կա, mix mastering-ը արածա, հնումա արդեն տպագրելու փուլին հասնենք էլ է։ Համ ժողովրդական ստեղծագործություններ, համ մեր խմբի տղաների գրած ստեղծագործությունները մեր ձևով մշակած, համ համշենական կամեջը, ընդհանուր, որը որ մեր դուր եկել է, նվագել ենք, մեր ձևով սարքել, մեր ձևով գործիքավորել ու նվագել ենք։ Կոնկրետ Հայաստանում դուդուկը շատ լավ գիտեն, քանոնը շատ լավ գիտեն, դհոլը շատ լավ գիտեն, բայց կա թառ, կա ուդ, կա քյամանչա, կա սանթուր, կան այս բազում գործիքներ, որոնք այդքան ճանաչում չունեն, կան արտասահմանյան լիքը երաժշտություններ, որոնց մեջ ուդ է հնչում, մարդիկ էլի լսում են, բայց իրանք չգիտեն, որ դա ուդ է։ Թառի համար առանձին այո ստեղծագործություններ կան, որոնք որ ավելի շատ հարմար են թառի ձայնին, բայց էլի քիչ է, շատ քիչ է։ Ինչ, չգիտեմ, տենց թառը միշտ այն ժամանակ շատ, երևի 1970-80-ականների ժամանակ շատ ուշադրություն են դարձրել, այստեղ հիմա մարում է, ցավոք սրտի մարում է։ Thank you.
տենց կար, որ ժողովրդիկները մոդայիկ էին դառը, շուշտ էին տանում տենց ծնողները երեխաներին, ուղղակի իրանց էլ հասկանալ կարելի է, որտեվ ապագայում թառով, օրինակ թառով, ապագայում թառով ընտանիք պահելը այս երկրում խնդիր է։ Մեկը ես ուրիշ գործեր եմ անում, բացի երաժշտությունը, զուտ ֆինանսական առումով։ Ստիպում է կյանքը երկիրը։ Ուղղակի սովորա ուրիշ երաժշտության, ինքը ավելի շատ փոփ վիճակին է սովոր։ Հիմա բոլորը լսում են փոփ ու նմանատիպ երաժշտություններ ու շատ դժվար կլինի իրանց ցույց տալ, որ դու ունես էս էլ։ Այսինքն կոպիտ ասած համոզել, որ սիրեն գոնը, իմանան։ Ես չեմ քննադատում ոչ մեկին, մարդը չի լսել, որ իմանա։ Եթե մարդը ասենք ես մի առարկան չի տեսել, ինքը առաջ անգամ տեսավ, չի իմանալու այդ ինչը։ Ու կարա չսիրի, կարա չընդունի։ Այս ժողովրդին սովորել են հիմիկվա ինչ-որ լսում ենք, ինչ-որ կա, ինչ-որ հայտնի է, ով-որ ճանաչում է ձեռք բերել, այդ կարգի երաժշտություն։ Հիմա այն մի երաժշտությունը, որ ես այդ պահկվոցին, որ տեսալով կնկարեցին, գրեցինք այդ գործը, հիմնականը ճանաչողության հարց ձեռք բերելն էր, որ մարդիկ լսեն, իմանա, այ կա թար գործիք, որ կարելի է թար գործիքով սենց բանանել։ Չգիտեմ, նա, ոնց կստացի, հաջորդ գործը, որ պատրաստում ենք ավելի ֆոլկայինի մեջ, հա, չգիտեմ, նման երաժշտություն էլ կկարողանամ անել, թե չէ, այդ բախկվոցի նման։ Ձայնագրել ենք, միքս մաստեր արել ենք, ընկերներիս հետ եմ տեսահալովակը լույս բերելու, նվագել ենք ես, մեր իմ ընկերներիս Նարեկը Թավջութակահար, Ստեփանը Կոպալդհոլ և Վահրամը, ով որ ամբողջը ձայնագրել միքս մաստեր ու քիբորդ։ Երազանքնա, իմ ցանկությունն է մեծ, որ գոնե TV-ով, գոնե ռադիոյով, չնայած ռադիո շատ քիչ են լսում, գոնե TV-ով անընդհատ պրոպագանդա անեն։ Մի հատ TV-ի ալիք սարքեն,
այդքան արխիվ ունենք, այդքան երաժշտություն ունենք, այդքան խմբեր ունենք, թե հիմնական ֆոլք խմբերը, թե ասենք էթնոջազային խմբերը, բոլորը ցուցադրեն, երեխեքը թոլսեն, մեծերը թոլսեն, երիտասարդները թոլսեն, իմանան, որ իրանց նայեցին, որ կողքից ադրբեջանցին չգա, լիքը փող տված ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ասի գիտես ինչ կա, այս երաժշտությունը հիմնա, ու դու չկարնաս ապացուցես, չիմանաս իրականում, որ դա քո երաժշտությունը, ոչ թե փողով առած Իրանը։ Չեմ։ Հելո, երաժիշտ էլի։ Հա, մեզ երաժիշտ։ Առայա, բացում են, որ տեսատկում եմ մեղավորը ես չեմ, բարայա, բացում են, որ տեսատկում եմ մեղավորը ես չեմ, բարայա, բացում են, որ տեսատկում եմ մեղավորը ես չեմ, բարայա, բացում են, որ տեսատկում եմ մեղավորը ես չեմ, բարայա, բացում են, որ տեսատկում եմ մեղավորը ես չեմ,